Ալիևի քաղաքական մահախոսականը որտեղ է գրվել այն Հայաստանն ու Ադրբեջանը մնացել են մեն-մենակ եւ ժամանակն է որ Բաքուն իրացնի իր առավելությունը հայտարարում է այդ երկրի արտաքին գործերի նախին նախարար տոֆիկ զուլֆուգարովա նահայտարարում է թե հայաստանի դիմադրունակությունը պայմանավորված էր միջազգային բազմամբնույթ աջակցությամբ, ինչը սակայն ներկայում չկա, քանի որ կորոնավիրուսի պատճառով աշխարհում ամեն մեկը զբաղված է իր հոգսով։ Ըստ նրա չեն գործում միջազգային կառույցները, եւ հայաստանն ու ադրբեջանը մնացել են մեն մենակ։ Զուլֆուգարովի կարծիքով Բաքուն ունի թե տնտեսական, թե յենթակառուցվածքային, թե ռազմական առավելություն, եւ այն իրացնելու համար հարմար պահ է։ Այլ կերպ ասած նախկին նախարարը հայտարարում է, որ պատերազմ սկսելու հարམ་արփա է։ Այդպես է իրականում, թե ոչ։ Հարցի մի կողմն է՝ բավականին វិջելի կողմը։ Ավելի հետաքրքիրը ինքնին այն է, որ հնչում է այդպիսի կարծիք, եւ այն հնչում է, ոչ թե նախկին ռազմական գործչի, այլ նախկին դիվանագետի արտաքին գործերի նախին նախարարից այն դեպքում երբ ըստ էության այդ արկղավիճակը պետք է ընդհանրի ավելի դիվանագիտական դիրքավորում քան պատերան սկսելու հորդոր Թոֆիկ Զուլֆուգարով Արցախյան հարցում ֆորցագիտական ապահովություն սկսել է ցուսաբերել վերջին 2-3 տարիներին Հատկանշական է, որ այդ ակտիվությունը ուղեկցվել է Ադրբեջանում ner կլանային պայքարին զուգահեռ։ Պետք է ենթադրել, որ Զุลֆուգարովին ասպարեզ են վերադարձրել հենց այդ ժերջանակում, թե հատկապես Որթիմը կամ Թևը հարցի մի կողմն է։ Պետք է ենթադրել, որ այդ կողմում չէ օրինակ Արտակին գործերի նախարար Մամեդիարովը հաշվի առնելով, որ Զุลֆուգարովը իր վերադարձով ធីրախավորել է Արցախյան հարցում ադրբեջանական դիվանագիտությունը և իր հartzazrույցներում բարբերաբար խոսում է բակֆի վրիպումների եւ անհաջողությունների մասին։ Դա նաեւ քննադատություն էր ավելի բարձր Տիրախովալիև թե Զուլֆուգարովը նրա գործիկներ Մամեդիարովի դեմ, որին հերացնելը Ալիևի համար ուներ ինչ-ինչ արխելակներ։ Գուցե նույնիսկ ոչ մի այնքան ոչ այնքան Ադրբեջանում, որքան օրինակ Մոսկվայում։ Արիցից օգտվելու եւ Ադրբեջանի առավելությունը իրացնելու պահն օկտագորձելու մասին Զուրֆուգարովի հայտարարություննե ական է։ Հենց այդ տեսանկյունից հասկանալու համար թե ո՞վ է ակնկալում, որ Ալիևը կարող է եւ դիմել է ադրանքի։ Այդ պիսով թերևս ավելի շուտ կնքելով իր արդ նվազ ըն քաղաքական մահկանացուն։ Ո՞մ է դա պետք Բաքվում, կամ գուցե ոչ մի այնտեղ, ալիև Բաքվից դուրս որևէ այլ տեղ։ Կասկած չկա, որ հարս իրեն տալու է նաեւ Ալիևը։ Թեև ավելի շուտ հնարավոր է որ նա լավ գիտե դրա պատասխանը։ Իհարկե, 1 այլ տարբերակ է, որ Ալիևը ինքն է իր քաղաքական մահախոսականի ղեկինակը այժմ անածած նավթի պայմաններով միջազգային համաձայնության վրա այնքան կвачаռելու ակնկալիքով։ Բոլոր դեպքերում Հայաստանը մշտապես պետք է առավելագույնս պատրաստ լինի պատերազմի հան ու քաղաղության։ Ուժերի հարաբերակցությունն Արցախում խնդիրը պարզ է։ Արցախի նախագահի ինտերնացիոնալ գործընթացը բնականորեն շարունակում է լինել նաև հայաստանյան հանրության եւ քաղաքական ուժերի ուշադրության կենտրոնում։ Թե Արցախում, թե Հայաստանում տարբեր շրջանակներ ինտերնացիոնալ գործընթացը գնահատում են օրինականության հետ խնդիր ունեցող եւ համարում են, որ վերարտադրվում է նախքին իշխանությունն ու պարտվել է հեղափոխությունը։ Իսկ մի շարք շրջանակներեր կարծում են հակառակն ու համารում, որ պետք է գործ ընդհացը հասցնել ավարտին եւ ձեւավորել Արցախի նոր իշխանություն, քանի որ արկա համաշխարային մարդահրավերները անթույլատրելի են դարձնում Արցախի կայունությունը։ Արанցքային նանշուշ դինելու էր այն թե ինչ կարծիքի է ունելու Հայաստանի առաջին դեմքը կամ Հայաստանում <th> հեղափոխության առաջնորդը։ Նիկոլ Փաշինյանը ինչպես հայտնի է հայտարարում է, որ ընդրությունը կատարել է Արցախի հանրությունը եւ այն արտացոլում է ուժերի այս պահի դասավորությունը։ Փաշինյանը նաեւ հայտարարել է, որ դրա մասին վկայում է այն որ ընդհանրապես 100 զանգի բավականացրել տեխնատուներից մեկին նախագահ դառնալու համար։ Եվ եթե չլիներ օրինականություն հարցերը կը լուծեին առաջին իսկ փուլով, նամատնացույց է արել նաև Արցախի խորհրդարան անցած երկու անդիմադիր ուժերի, որոնց թվում Սամվել Բաբայանի եւ Վիտալի Բալասանյանի առաջնորդած կուսակցություններն են։ Իհարկե, Արցախյան եւ հայաստանյան հարություն մի, մի մասը համարում է, որ նրանք իրականում այնքան էլ անդիմություն չեն, կամ անդիմություն են խիստ պայմանականությունով։ Սակայն բուն խնդիրը թերևս այստեղ չէ։ Բուն խնդիրը ըստ երևույթին այն է, որ Արցախում իրապես արկա է։ উজերի այս պահին եղած հարաբերակցությունն արտահայտող պատկեր։ Իլ հարցը թե ինչpisին է այդ ուժերի հարաբերակցության ռակը եւ բովանդակությունը, սակայն մի բան թեր եւս հստակ է, որ Արցախի հանրությունն ունեցել է այդ հարաբերակցությանը շոշափելիորեն դեմ արտահայտվելու հնարավորություն, բայց չի օգտագործել այդ հնարավորությունը։ Անշուշտ եղել են տրական գործընթացի տարեր, ընդ որում գործընթաց ասվածի ավերի լայն շրջանակով քան զուտ քվյարկությունը։ Որոնք megen ասած խնդիր ունեն օրինականության քաղաքականության տարակан սկզբունքների հետ։ Սակայն դա եւս ուժերի արկահ հարաբերակցության մաս է, որը դարձյալ ճունի Արցախյան հանրության այնպիսի անդիմություն, որ դրսևորման առումով բախվեր ԵԱԿ-ան խնդիրների։ Իրավիճակն այդ տեսանկյունից իսկապես բարդ է եւ հատկապես բարդանում է Հայաստանի հետ միասնական թե երկsubյեկտ դրամաբանությամբ հարաբերակցության լայն դիսկուրսի պայմաններում առընչվելով նաև Հայաստանում հեղափոխության արցախյան շարունակությունը անկասկած է որ արցախում տեղի ունեցած շարունակությունը հեղափոխական չէ եւ դա քաղաքական որոշման արդյունք է մյուս կողմից սակայն այդ որոշումը թերևս հիմնված է մի շարք ռացիոնալ հանգամանքների վրա Որդելアドրված են Արցախյան իրականության մեջ ուժերի հարաբերակցության առկա ապատկերով։ Այդ տեսանկյունից յան կասկած է, որ Արցախում կան նոր հանրային քաղաքական ուժի ձևավորման անհրաժեշտություն կամ այլ կերպ ասած հանրային քաղաքական անդիմության ձևավորման անհրաժեշտություն, որը կփոխի առկա ապատկերի վերաբերյալ հանրության վերաբերմունքը գործի ոչ միայն խոսքի մակարդակում։ Այս փիսով փոխելով նաեւ ուժերի հարաբերակցությունն ավելի կայուն մրցակցային հերանեկարով։ Անկասկած է, որ այդ խնդիրը լուծել ԻԲՆ-ը ան կարող է խորհրդարան մտած որևէ ուժ։ Հարցն այն է, թե խորհրդարան չմտած ուժերից ո՞վ է կարող լինելու այդ կարևոր խնդիրը լուծել։ Կորոնավիրուսի պատճառով Արցախում երրորդ փուլը չի հետաձգվի։ Համաճարակն այնտեղ արտակարգ իրավիճակ է, ոչ թե դրություն։ Հաստատված դեպքում հիվանդը ապրիլի 2-ի առավոտյան շտապօգնության մեքենայով տեղափոխվել էր քաշաթաղի բուժմիավորում եւ մեկուսացվել, որովհետեւ Արցախ էր վերադարձել ՀՀ-ից վարակի օջախ համարվող բնակավայրից։ Երկրորդ քաղաքացին, որը թեստավորվել է յեղել է ՀՀ-ից վերադարձող քաղաքացու Հարեւան ուհին, որը ապրիլի 4-ին այլ խնդրով տեղափոխվել է եղել նույն բուժմիավորում, բронխիտի ախտանշներով, հայտնվելով այն հանգամանքը, որ քաղաքացին ՀՀ-ից Արցախ վերադառնալուց հետո գտնվել է քաշաթաղի շրջանի Ապանախորտ օրերին նրա հետ առնչված բոլոր քաղաքացիները ապահովության նկատառումներով նախորոգ ինքնամեկուսացել են 17 քաղաքացի։ Այդ քաղաքացիները այս պահին որևէ ախտանիշներ չունեն, նշված է հայտարարության մեջ։ Բնակավայրը շրջակենտրոնից գտնվում է 39 մայրա քաղաքից 89 կիլոմետր հեռավորության վրա։ Արդյոք կորոնավիրուսի հաստատված դեպքը Արցախում հիմք կլինի հետաձգելու ապրիլի 14-ին նախատեսված ընտրությունների երկրորդ փուլը Արցախի իշխանադրությունը նախատեսում է արտակարգ դրության եւ արտակարգ իրավիճակի ռեժիմներ որոնք իրարից տարբեր կառկավորումներ են ընդհանրում։ Առաջին լրատվականի հետ զրույցում Արցախի արթայադատության նախարար Արարատ Դանիելյանն ասաց. «Մեխանիզմը հետևյալն է, է. նախագահը պետք է ճտորագրի արտակարգ դրություն հայտարարելու հրամանագիր։ Խորհրդարանն իրաւունքի ուժով հրավիրում է արտահերտnist, որով հաստատում կամ չի հաստատվում արտակարգ դրություն հայտարարելը։ Իրտող արտակարգ դրություն հայտարարելու համար համաճարը կարող է հիմք լինել», - նախարարն ասաց։ Համաճարակի համար կա արտակարգ իրավիճակ, որը ընտրությունների հետաձգում չի ենթադրում, իսկ հա արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքով նշվում է, որ ճամանածական կարգին վտանգ է սպառնում զինված բախումներ եւ այլն։ Ի տարբերություն արտակարգ իրավիճակի, արտակարգ դրության ժամանակ քաղաքական process-ներ ընտրություններ չեն անցկացվում։ Նախարարը նաեւ հավելեց, որ այժմ Արցախում շարժը քիչ է։ Մարտիկ տներում նստած են։ Նախագահի տեղնացու Արայիկ Խարությունյանի մամլոխոսնակ Վահրան Պողոսյանն առաջին լրատվականի հարցինի պատասխան. Ինչ դիրքորոշում ունեն ընդրությունների հետ աձգման վերաբերյալ, ասաց. Մենք առաջնորդվելու ենք իշխանության կայացած որոշումներով։ Մարտ ու առողջությունը մեզ համար գերագույն պայման է։ Հիշեցնենք, որ նախագահական ընտրությունների երկրորդ փուլում մրցելու են նախկին վարչապետ Արայիկ Խարությունյանը եւ ԱԳ նախարար Մասիս Իսมายելյանը։ Վերջինս իր ընտրողներին իր իսկ ձևակերպում համաճարակի վտանգներից ելնելով կոչ է արել բոյկոտել ընտրությունները։ Մարտիկ Զգույշեն, նախկին ժպիտը դեմքներին չկա, 10 նորյա մեկուսացման հոկեբանական կողմը։ Մեր ծրուցակիցն է հոկեբան Սամվել Խոդոյանը։ Բառochond այս ճգնաժամային իրավիճակում հոգեբանները որքանով են ավելի պահանջարկված հաշվի առնելով նաեւ սոցիալական ցանցերում մարդկանց ընդհանուր տրամադրությունները դեպրեսիվ վիճակը շատերը նույնիսկ նշում են որ ավելի շատ պետք է դեպրեսիայից բուժվեն քան կորոնավիրուսից Իսկապես 10-ից ավելի ձգվող այս մեկուսացումը որոշակի հոկեբանական ազատություն թողնում է մարտկանց վրա եւ բանակում եւ բանտերում կարք խախտողներին մեկուսացնում են համարելով որ դա պատժի միձև է այսինքն երբ մարտը ձրկված է շփվելու ազատ տեղաշարժվելու եւ այլ պահանջումները բավարարելուց նրա ցանկանաբար առաջանում է տրամադրության անկում կոնֆլիկտային իրավիճակներ են ստեղծվում տանը այս պահին մենք չենք կարող ասել որ իրենց տներում մեկուսացած մեր հասարակության մոտ լուրջ հոկեբանական խնդիրներ են նկատում։ Զանգում են, հարցնում են, դեռ վստ չեն սովորել on-line աշխատանքին։ Նրանք ցկտում են, որ գան կոնսուլտացիաների, թերապևտիկ աշխատանքների, ըստորում բոլորովին չկապված coronavirus-ի հետ։ Հետաքրքիր է, որ շատերն ունեն նաև ֆոբիա coronavirus-ից, որը կարելի է անվանել coronavirusաֆոբիա։ Դաշգածվում է փողոցում, հասարակական վայրերում, խանութներում բաց չի զգացվում Facebook-ում։ Ակնհայտ նկատելի է որ մարդիկ փողոցում են զգույշ են, չեն մտնում իրար։ Դա ճիշտ զգոնություն է։ Սովորական շփումների շրջանը գրեթե սահմանափակվել է։ Մարդիկ կան որ սովոր են եղել որ ամբողջ օրը մինչև ուշ երեկո շփվում են իրար հետ, ընկերների հետ հանդիպեն, միջոցառումների մասնակցեն ու հիմա ստի្វաց են տանը մնալ։ Դա բնականաբար հասարակության վրա ծասապար է առնդադարնում եւ որոշակի դեպրեսիվ վիճակ առաջացնում է։ Այդ ու հանդերձ այս պահին կոնկրետ այդտիսի հոկեբանական խնդիների բում չկա։ Ավելի շատ տագնապ կա։ Վերջին օրերի դեպքերը քիչ են, դրանից ժողովուրդը կարծես մի փոքր ավելի հանգիստ է դարձել։ Երկու ցարահեղության ակնհայտ նկատելի է։ Ոման գβαցած ակ թքած ունեն ամեն ինչի վրա մտածում են, որ կորոնավիրուսը ոչ մի վտանգ չի ներկայացնում, միայն էլ ճափազանց սրված ձևով են անցալու միravիճակը։ Ընթանուր առման հոկեվանական ճկնաժամ նկատելի չէ։ Ուղակի մարտիկ զգույշ են դրամատրություններն նընկած են նախքին ժպիտը դեմքերին չկա։ Օրինակ Քիչ առաջ ինժեներիցս մեկը զանգել էր, երկու ժամ խոսել ենք։ Ակնհայտ է, որ շոփ մանկարիք ունենք։ Ես չեմ կարծում, որ այս վիճակը երկար կտևի, որովհետև ճամանակապակումներն արդեն իրենց դրական արդյունքը տալիս են։ Մի քանի օր առաջ 92 դեպքեր գրանցվել, այսօր արդեն 1120։ Սա դրական տեղաշարժ է, բոլոր դեպքերում ամբողջ աշխարհն է ճգնաժամի մեջ։ Կորոնավիրուսից հետո Չինաստանում առողջապահությունները ընտանեկան բռնության դեպքերն են կտրուկ ավելացել։ Իսկապես, այդտիսի բանկ հոգեբանության մեջ կա ներքին ֆրուստրացիա արտահայտությունը, երբ մարդու որևէ պահանջմունք չի բավարարվում, սարական սննդի շփման տեղեկատվության դեֆիցիտ, թե աշխատանք կլինի, դա բնական ագրեսիայի առաջացում։ Դա օրենք է, իսկ ագրեսիայի մեդալի հաջորդ կողմը դեպրեսիան է, ագրեսիվ ուղղված սեփական անձի։ Բնականաբար այդ երևույթին բախվում ենք, տեսնում ենք, մարդիկ հաճախ են խոստովանում, չեն գրում Facebook-ում, իրար դիքսելիս չեն պատմում, բայց բոլոր դեպքերում դա կա։ Դուկչինաստանի օ բացիք բայց Եվրոպայում նույնպես ընտանեկան բռնության աճ կա։ Դա ռեակցիա է կորոնավիրուսի հետ կապված մեկուսացմանը եւ վախերին։ Շատերը նշում են, որ աշխարը կորոնավիրուսից հետո այլ է լինելու։ Մարդիկ այլ են լինելու կյանքին, այլ աչքերով են նայելու։ Մեկ այլ տեսակետը լինա, որ շատ արագ ամեն ինչ մոռացվում է եւ մարտի-ապրելու են այնպես, ինչպես նախկինում։ Դուք ի՞նչ եք կարծում շատ են հարցնում թե կփոխվեն մարտկային հարաբերությունները կորոնավիրուսից հետո։ Իհարկե ոչ։ Մարտկային հարաբերությունները սերը հարազատությունը, ագրեսիան, թշնամանքը, բոլորն են նույն ձևով պահպանվելու են։ Փոփոխություններ կլինեն շատերի սովորությունների մեջ, ասենք մակրասիրության առումով, բայց փոփոխություններ չեն լինի այն հարաբերություններում, որոնք հազարամյակներ շարունակ մեզ ուղեկցել են։ Պետությունների վարքի մեջ կարող են փոփոխություններ լինել, որովհետև այս ընթացքում պետություններ եղան, որ ցույց տվեցին, որ խոցելի են, մյուսներն ուժեղ են։ Իսկ մարտ այն հոկեբանության փոփոխության համար ես հիմք չեմ տեսնում ես չեմ պատկերացնում թե ինչու պետք է փոխվեն մարկային հարաբերությունները ի՞նչ է եղել որ փոխվեն ասում են որ մาร์թիկ վերաարժևորել են կյանքը նից է այդ մարտիկ, որ այդ հիվանդությունը տարել ու փրկվել են իրենց մոտ որոշակի բաներ փոխվեն։ Դա նույնն է, որ մարդը հանկարծ ինքնասպանության փորձ անում, բայց փրկվում է։ Նա լրիվ այլ կերպ աշխорն ընկալում։ Կամ քաղցկեղ է տանում, դրանից հետո իր համար աշխարհն այլ կերպ է երևում։ Այսինքն նրանք, որոնք այս հիվանդության տարապանքները տարել են ու փրկվել, նրանք կարող են փոխվել, բայց մարտիկ, որոնք դրա միջով անցել են, նրանք համար ի՞նչ պետք է փոխվի։ Իսկ դա մարդկանց 90%-ից ավելին է։ Եթե հաշվի առնենք, այդ հիվանդությունն ունեցել են, ապա չեմ կարծում, որ փոփոխություններ լինեն։ Աշխարհը մարդկանց նրա աշխարհը փոխվելու համար հզոր հոգեկան ցնցումներ են պահանջում։ Տվյալ դեպքում ես չեմ տեսնում նման դեր հզոր ցուցումներ։ Մեկուսացումն ի՞նչ է որ։ Մանավանդ շատ պահանջված մասնագիտություններ՝ արվեստագետ, հոկեբան, համակարգչային մասնագետ եւ այլն։ Մեկուսացված աշխատում են։ Իրենք սորովոր են օրերով դուրս չգան նույնիսկ մարտկային տիպ կա որ շոփումների նկատմամբ զգայուն չի սիրում եկուսանալ շոփումներ չի սիրում այնպես որ չեմ կարծում որ արմատական փոփոխություններ տեղի կունենան